Նյու Մեգը և Թոմասյան հիմնադրամը որոշել են համատեղ ջանքերով աջակցել մեր Արցախի հայրենակիցներին և այս միջոցառման ընթացքում ստացված հասույթը Նյու Մեգի գրքերի վաճառքից կփոխանցվի այդ բարեգործական նպատակին, այսինքն կստեղծվի հանձնաժողով Թոմասյան հիմնադրամի և Նյու Մեգի և գուցե այլ անձանց գործիչների մասնակցությամբ դա կորոշվի, կստեղծվի հանձնաժողով, որը հասույթը կտրամադրի այն Արցախի ստեղծագործողներին, ովքեր տեղահանվել են վերջին շրջանում Ադրբեջանի ագրեսիայի պատճառով, հայտնվել են Հայաստանում և ուզում են շարունակել իրենց աշխատանքը։ Մեզ համար շատ կարևոր է, որ նրանք և ինտեգրվեն հայաստանյան հասարակությանը և մնան որպես ինքնուրույն համայնք, ստեղծագործական համայնք, որպեսզի հետագայում Արցախ վերադառնալուց հետո նորից վերականգնվի դրական գեղարվեստական կյանքը Արցախում։ Այդ իսկ պատճառով կընտրվեն այն ստեղծագործությունները, որոնք որ ժյուրի ենթադրությամբ, ժյուրի կարծիքով, համոզմամբ կնպաստեն մեր համազգային արժեքների ուրեմն տարածմանը։ Դա կլինի միջոցառումից հետո, այժմ մանրամասներ մենք չենք կարող հայտնել։ Իսկ արցախցի գրողներ ներկայացված լինելու են փառատոնին։ Հրավիրվում են, որովհետև իրենք տենց հատկապես ներկայացված լինելու խնդիր չկա, որովհետև 4 գիրք է ներկայացված լինելու և Արցախի Հանրապետության ներկայացության հետ այս տեղագիրը նաև մենք պետք է քննարկենք, որպեսզի իրենք կարողանան մեզ ուղղորդել, թե ո՞ր ստեղծագործողները օգնության կարիք ունեն, որ իրենց ո՞ր ստեղծագործությունները կարելի է հրատարակել և այդ ֆինանսական միջոցները ինչպես է հնարավոր իրենց աջակցել, Նյու Մեգը կաջակցի այդ հարցում, որպեսզի նրանք տպագրեն, հրատարակեն և կարողանան վաճառել իրենց ստեղծագործությունները։ Այսինքն փառատոնին տրվելու է գրական մրցույթի և այս նախաձեռնության մեկնարկը, իսկ իր ավարտին բավականին երկար ճանապարհ պետք է անցնենք, որպեսզի գրական մրցույթը պատշաճ կազմակերպի, իրականացվի, մասնակիցները հայտեր ուղարկեն և հանձնաժողովը, ժյուրի կկազմվի և մնացած ամեն ինչը արդեն փառատոնից հետո առաջիկա մեկ տարում։ Որպեսզի ամեն ինչ անցկացվի բաց, հասարակության համար ընկալելի, բոլորի համար հասկանալի և որևէ մեղադրանք հետագայում չլինի, որ ասենք իրենց ծանոթներին տվեցին, մեզ չտվեցին։